Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկլուսի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է Ելք Դաշենկով պատգամավորության տեխնացու առաջադրված Լենա Նազարյանը, շնորհակալություն Լենա։ Քանի որ լայն հասարակությանը դուք այդքան էլ ծանոթ չեք եւ մեր հեռուստատեսողները նույնպես, ես կցանկանայի, որ երկու բառով պատմեք ձեր մասին, այսինքն ինչպես լրագրությունից անցաք հասարակական գործունեության եւ հասարակականից դեպի քաղաքականություն։ Ես սկսել եմ իմ աշխատանքը լրագրողական միջավայրում, 6 տարի լրագրողական աշխատանք եմ կատարել հետքշաբաթաթերթում, այնուհետև աշխատել եմ հասարակական կազմակերպությունում, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնում, եւ այդ ամբողջ ընթացքում շատ ակտիվ ներգրաված եմ եղել նաեւ քաղաքացիական նախաձեռնություններում, որտեղ ծանոթացել եմ շատ լավ մարդկանց հետ եւ շատ բան եմ սովորել իրենցից փողոցում հենց ես երևի թե իրավունքի քաղաքացիական իրավունքների մասին ավելի շատ բան սովորել եմ հենց փողոցում քան դպրոցում եւ համալսարանում եւ այդ ճանապարհը ինձ բերել է այստեղ Ինչ նախաձեռնություն, օրինակ Էլեկտրիկ Երևան կամ չգիտեմ Մաշտոցի Պուրակ։ Ես եղել եմ ինչպես նախաձեռնող, այնպես էլ պարզապես մասնակից, իմ ոնց որ աջակցությունն եմ ցուցաբերել։ Օրինակ Թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնությունը, մենք ենք այս քաղաքի տերը, որը ավելի շատ զբաղվում էր Երևանում կանաչ տարածքների եւ բակային տարածքների պահպանությամբ։ Դե Թեղուտի պաշտպանության քաղաքացիական նախաձեռնությունը հենց այդ Թեղուտ տարածքի հետ էր կապված հանքարդյունաբերական գործունեության եւ հիմնականում այդքան է։ Այդ Թեղուտի պաշտպանությունը եւ Երևանի կանաչ տարածքները դուք ինչ որ հաջողությունների հասել եք, որտեւ ասենք Մաշտոցի Պուրակում ինչ որ կրպակներ պետք է դրվեին, չդրվեցին, հա։ Էլեկտրիկ Երևանը պիտի բարձրացնեին էլեկտրաէներգիայի գինը կամ եւ կարծես թե մի քիչ չբարձրացրեցին, այսինքն հարաբերական հաջողություններ կային։ Նշանակությունի հաջողության հասել եք թե չէ։ Եվ ունի եւ չունի, որովհետեւ նախ կարեւոր է, որ այդպիսի շարժումներ լինեն, որովհետեւ այդտեղ են մարդիկ ծանոթանում, շատ բաներ սովորում, հետո արդեն կրկնում կամ բազմապատկում այդ փորձը ուրիշ տեղերում, բայց նաեւ կարեւոր է իհարկե արդյունքը, եւ շատ դժվար է Հայաստանում ունենալ այդ արդյունքը, որովհետեւ դա միշտ կապված է քաղաքական լուրջ որոշումների, շրջադարձերի եւ համակարգային փոփոխությունների հետ։ Այդ իսկ պատճառով գուցե այդպես այդպես արդյունքներ չեն գրանցվել, բայց օրինակ Թեղուտի դեպքում մենք ճիշտ է չկարողացանք այդ ծրագրիրը գոնե առժամանակ կասեցնել, որպեսզի պարզ լինի, թե ինչքանով է նպատակահարմար այդ տարածքում հանքարդյունաբերական գործունեություն ծավալելը, բայց մենք այդ ընթացքում հանրային օրակարգ բարձրացրեցինք այնպիսի հարցեր, ինչպիսին է առողջապահությունը, բնապահպանությունը որպես քաղաքականություն, ոչ թե բնությունը, ծաղիկներ, այլ չէ՞ որ դա կապ ունի մեր տնտեսության հետ, բնությունը եւ սոցիալական արդարությունը, այնտեղ այլընտրանքային տնտեսության վերաբերյալ շատ կարեւոր հարցեր մենք բարձրացրեցինք օրակարգ։ Այլընտրանքայինը ո՞րն է։ Այլընտրանքայինը, երբ տվյալ տարածքը, որը շատ բարենպաստ կլիմա ունի եւ նպատակահարմար է այլ տնտեսական գործունեություն ծավալելու համար, կարող է լինել եւ գյուղատնտեսական եւ արդյունաբերական, բայց միևնույն ժամանակ եւ տուրիստական, բայց միևնույն ժամանակ պահպանելով այդ տարածքը, չվնասել բնությունը եւ չհանել այն տնտեսական հաշվեկշռից, որ հետագայում կարելի է ուրիշ գործունեության համար օգտագործել։ Հիմա մենք կարծում ենք, որ այդ փոչամբարը, որ այնտեղ կկուտակվի, հանքարդյունաբերական թափոնը, որը տարիների ընթացքում կհավաքվի, այլևս հնարավոր չի դարձնի այդ տարածքը օգտագործել այլ նպատակների համար։ Դուք Ելք Դաշենկով, որքան գիտեմ, 6-րդ համարն եք։ 7։ 7-րդ համարն եք։ Այսինքն դուք անցողիկ տեղում եք, եթե ձեր Դաշենկը անցնի, ապա դուք էլ կանցնեք։ Դուք կլինեք ազգային ժողովի պատգամավոր։ Ինչ եք դուք անելու որպես պատգամավոր։
Ես կարծում եմ, որ Հայաստանում ազգային ժողովի տեսքը եւ բովանդակությունը պետք է փոխվի։ Այն տեսքը եւ բովանդակությունը, որ հիմա ունի ազգային ժողովը, ես համարում եմ նվաստացուցիչ քաղաքացու արժանապատվության եւ պետության համար։ Եվ իմ խնդիրն է լինելու նաեւ այդ փոփոխությունը բերել ոչ միայն իմ ներկայությամբ, այլ նաեւ իմ թիմի ներկայությամբ։ Ես կարծում եմ, որ պետք է փոխվի ազգային ժողովում ոչ միայն իշխանությունը, այլ նաև ընդդիմությունը։ Եթե մեզ հաջողվի լինել մեծամասնություն, շատ լավ, եթե մեզ հաջողվի պարզապես հակակշիռ լինել և խախտել ուժերի հարաբերակցությունը, նույնպես շատ կարևոր դերակատարում կունենանք այդ պարագայում, որպես ընդդիմություն, որպես ընդդիմադիր խմբակցություն, և ես կարծում եմ, որ ընդդիմությունը պետք է զարգացման և աճի բավականին լուրջ ճանապարհ անցնի, որովհետև այլևս բավարար չի դեմ լինելով պարզապես, այսինքն ընդդիմադիր լինելով պարզապես դեմ կոճակներ սեղմել և ասել, որ ես դրանով ընդդիմադիր եմ։ Ոչ, պետք է ամեն մի օրինագծի հետ կապված լինեն առաջարկներ, ելքերի առաջարկներ, և պետք է լինի շատ ակտիվ մասնակցություն, պետք է լինի հանրային իրավապաշտպան գործունեություն, և մեր թիմի պատգամավորներից յուրաքանչյուրը պետք է այդ աշխատանքը կատարի։ Ես կարծում եմ, որ և իշխանությունը, և ընդդիմությունը այս աշխատանքներում շատ թերացել է նախորդ գումարումներում ազգային ժողովի, և գոնե ես այդպես եմ պատկերացնում, որ պատգամավորական աշխատանքը շատ ակտիվ պետք է կապված լինի մարդկանց կյանքի հետ, ոչ միայն օրենսդիր գործունեություն, այլ նաև հանրային իրավապաշտպան գործունեությունը, և ես պատրաստվում եմ շատ ակտիվ ներգրաված լինել այդ գործունեության մեջ, և իմ ներկայությամբ հենց փոխել այդ մթնոլորտը միջավայրը։ Արդյոք դա կապված է ազգային ժողովի թարմացումը, կապված է նաև սերնդափոխության հետ։ Ճիշտն ասած, իմ նման մարդիկ, եթե ինչ-որ թեթև հույսեր պահպանում են, ապա այդ հույսերը կապում են ձեր սերնդի հետ։ Դա հնարավոր կլինի նոր ազգային ժողովում ունենալ այնուամենայնիվ թարմ և չվարուկաբեկված դեմքեր։ Ես համոզված եմ, որ դա հնարավոր է, որովհետև իմ համոզմունքն է, որ եթե մարդիկ դժգոհում են, որ ասենք Մհեր Սեթրակյանի որդին է առաջադրվում, կամ Գագիկ Ծառուկյանի փեսան, չգիտեմ, Սամվել Ալեքսանյանի ինչ-որ սերնդակից փեսաները, ես կասեմ, փեսաները, հա, կամ Սամվել Ալեքսանյանի ընտանիքից մարդիկ, դա շատ պետք չի զարմանալ, երևի դա օրինաչափ է մեր դեպքում, բայց եթե դժգոհ ես, ապա դու ինքդ պետք է ստանձնես քաղաքական սերնդափոխության հանձնառությունը։ Իհարկե, կան շատ մարդիկ, ովքեր շատ լավ պատգամավորության թեկնածուներ կլինեն, բայց ունեն մասնագիտություններ և չեն ուզում փոխել իրենց աշխատանքը, բայց այն մարդիկ, ովքեր կարող են, ես կարող եմ, ես ունեմ այդ հնարավորությունը, պետք է փորձեն այդ փոփոխությունը անել ազգային ժողովում։ Ես տեսա սյուժե 3 դուք Մալաթիա շրջանում, Մալաթիայի շուկայի, հա, այդ տոնավաճառի մոտ բուկլետներ եք բաժանում, ես չտեսա ինչ-որ արձագանք, ես չտեսա մարդկանց մեջ ինչ-որ ոգևորություն, երբ որ նրանք վերցնում են ձեր բուկլետները, եթե նույնիսկ նրանք վերցնում են և չեն ասում, ինձ ինչ ես տալիս։ Լինում են, որ արձագանքում են մեր ողջունին, մենք հիմնականում մեր երթերը անցկացում ենք Նիկոլ Փաշինյանի հետ, պարզապես հնդացած ողջունում ենք մարդկանց, ասում, որ չէ հուսահատվեն, որ ելքա և նրանք կարող են ապրիլի 2-ին օգտվել այդ ելքի հնարավորությունից, բայց միևնույն ժամանակ, այո, պատահում եմ մարդիկ, ովքեր շատ հուսալքված են, անտարբեր, որևէ կերպ հնարավոր չի լինում հաղորդակից դարձնել մեր գործընթացներին, և այո, մեր քարոզարշավի ամենաբարդ գործը լինելու է այդ մարդկանց հաղորդակից դարձնել, և մենք ասում ենք, որ մեր հակառակորդը, մեր նույնիսկ թշնամին հուսալքությունն ու անտարբերությունն է, և դա բարդ խնդիր է, որը մինչև հիմա տենց մետ լուծում չունենք, բայց մենք մարտավարական մոտեցումները գործնականում փորձարկում ենք, և գուցե ինչ-որ պահին հնարավոր լինի գտնել։ Ելք
անունը դες դուր է գալիս, որովհետև դասական առումով պետք է լինի, չգիտեմ, պահպանողական, չգիտեմ, սոցիալիստական։ Իսկ դες դուր է գալի։ Ինձ թվում է, որ դա չի ավելի դասական մոտեցման ժամանակ, դա չի արտացոլում այն գաղափարական գաղափարախոսության ուղղվածությունը, որը ունի այս ձեր դաշինքը։ Հնարավոր է, որ մենք դրա մասին ճիշտ ասած չենք մտածել, մենք պարզապես փորձել ենք գտնել բառ, որով հնարավոր կլինի վերապրում առաջացնել մարդկանց մոտ, չէ՞, որ մարդիկ զայրացած են և այդ զայրույթը ավելի շատ վերածված է ոչ թե համախմբվելու և ինչ-որ նպատակի շուրջ համախմբվելու և գործողություն նախաձեռնելու, այլ վերածվել է հուսալքության և մենք ելքով հնարավորություն ենք տալիս դուրս գալ այս սոցիալ քաղաքական ճգնաժամից, որ կա, և կարծում եմ, որ այդ բառը միանգամից վերապրում է առաջացնում մարդկանց մոտ, նրանք հարցնում են, իսկ ելքը ինչպես, մենք ասում ենք, դուք ձեր միջոցով, ձեր ձեռքով են լինելու քվեաթերթիկները, և դուք եք որոշելու ինչպեսին կլինի ելքը։ Եթե մի կողմ թողնենք ընդրակաշարքը և մնացածը, ապա մարդիկ ակնկալում են, ես էլի ձեր և մնացած ոչ հարուստ ուրեմն կուսակցությունների քարոզարշավի ժամանակ նկատել են, նրանք ասում են, իսկ դուք աշխատավարձը, չգիտեմ, երկու անգամ կբարձացնեք, իսկ դուք զավոդներ կբացեք, որ մենք գնանք աշխատենք և այլն, այսինքն նրանք շատ պրակտիկ և նաև կենցաղային հարցերի լուծում են, եթե նույնիսկ նրանք չեն ասում, իսկ դուք մեզ օգնություն կտաք, մեր գազը փակենք կամ ուսման վարձը։ Բայց դա շատ բնական է, և որ մարդիկ քաղաքականությունը փորձում են կապել իրենց կյանքի հետ, և իսկապես քաղաքականությունը պիտի կապ ունենա կյանքի հետ, պետք է լինեն հնարավորություններ, գուցե պետությունը հիմա չպետք է լինի գործատուն անմիջապես ընտրողների, բայց նաև պետք է ջանք գործադրի, ստեղծի պայմաններ, որպեսզի տնտեսարողները, տնտեսական սուբյեկտները կարողանան աշխատատեղեր ստեղծել մարդկանց համար, և այդ իմաստով այո, նրանց պահանջը արդարացված է, ինչ է կանելու դուք, որ ես Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում ոչ թե կոշիկ վաճառեմ, որտեղ սա իմ գործը չէ, ես ինձ հետաքրքիր չէ, դա ինձ հաճույք չի պատճառում, այլ կարողանամ ընտրել աշխատանք և ավելի հեշտ լինի կազմակերպել իմ հանրային կյանքը և տնտեսական գործունեությունը։ Եվ այդ այն մաստով այո, նրանց պահանջը գուցե տենց պարզունակ է թվում, բայց շատ հասկանալի է, և պետությունը որպես տնտեսական գործունեության, քաղաքականության կարգավորող պիտի այդ հարցերը լուծի։ Մարդիկ, իմ տարիքի մարդիկ, որոնք դեռ ապրել են խորհրդային միության ժամանակ, նրանք սովոր են այնպիսի աշխատատեղերի, որոնք ես կասկածում եմ, որ որևէ մեկը երբևէ կարող է ստեղծել, այսինքն, չգիտեմ, Նաիրիտ գործարանը կամ Վանաձորքին Պրոմը բացել և այնտեղ ուրեմն տասնյակ հազարավոր մարդիկ աշխատեն, մարդիկ հասկանում են, որ դա հնարավոր չէ։ Համաձայն է, որ այդ խնդիրը կա, իսկապես մարդիկ դեռևս իրենց մտքում ունեն են խորհրդային գործարանները, որտեղից նրանք դուրս են եկել և այլևս չեն վերադարձել, և երբ որ նրանք դիմում են մեզ, իրենք այսպիսի արտահայտություն են օգտագործում, մի տեղ լինի, գնանք աշխատենք, այսինքն այդ վիրտուալ համայնքը, որ մենք միասին մի տեղ նախկինում աշխատել ենք, հիմա իրենց մոտ դեռևս կենդանի է հիշողության մեջ, և իրենք ուզում են միասին, նույնիսկ նրանք հոգնակի թվով են ասում, ոչ թե ես լինի մի տեղ գնամ աշխատեմ, այլ լինի մի տեղ մենք ոլորս այսպես գործարաններից դուրս մնացած, լքված, հայտնվել ենք Մալացիա Սեբաստիա վարչական համայնքի շուկաներում, և հիմա մենք ոլորս ուզում ենք վերադառնալ այդ գործարան, և այո, հասկանալի է, որ այլևս չի լինի այդ վերադարձը։ Դուք ասում եք, որ այլևս չի լինի։ Մենք ասում ենք, որ կլինեն ուրիշ հնարավորություններ, նույնիսկ այն մարդկանց համար, ովքեր չեն կարողանա նոր աշխատաշուկայի հետ կապված պահանջներին ադապտացվել, միևնույն է, նրանք պետք է հնարավորություն ունենան ավելի ապահով և կայուն աշխատատեղեր ունենալ, և դրանք կարող են լինել փոքրիկ արտադրություն, մեծ կամ փոքր արտադրությունները, որոնք
Որոնք էլի կապված կլինեն արտադրանքի հետ, իհարկե դրանք ուրիշ բնույթի գործարաններ եւ արտադրամ մասեր կլինեն, բայց նրանք էլի կարող են մասնակցել եւ զգալ այդ համայնքը, որ նախկինում կորցրել են։ Շատ է խոսվում փոքր եւ միջին բիզնեսի մասին, դուք էլ եք ասում, եւ դա ես համաձայն եմ, որ պետության կայունության եւ քաղաքացի լինելու հիմքը սեփականատերն է, մարդը, որը ունի կորցնելու բան, եւ մարդը, որը ոչ թե վարձու աշխատող է ինչ-որ հարուստի մոտ, այլ ինքն է ինչ-որ բան ստեղծում, այդ հոգեբանությունը Հայաստանում ձևավորվել է, թե չէ։ Ես քիչ եմ տեսնում մարդկանց, ովքեր կարողանում են, ովքեր հասկացել են, որ այլևս գուցե կարիք չկա փնտրել աշխատանք, այլ ես ինքս կարող եմ ստեղծել աշխատանք, այո, հատկապես Թեղուտ համայնքում, երբ ես արբերաբար այցելում էի նախաձեռնության շրջանակում, ես տեսնում էի, որ խորհրդային միության փլուզումից հետո, երբ հողային տարածքները տրամադրվեցին գյուղացիներին եւ ասացին, որ վերջ, այլևս դուք անհատձեռներեցներ կարող եք լինել եւ օգտագործել ձեր այդ հնարավորությունները, չգիտեմ, գյուղ մթերք արտադրել եւ այլն, մարդիկ չզբաղվեցին այդ գործով, որովհետեւ նրանք սովոր չէին, նրանք աշխատում էին կողքի համայնքում գտնվող պահածոների գործարանում եւ պարզապես իրենց գյուղ մթերքը հանձնում էին այդ արտադրամաս եւ դրանով ավարտվում էր իրենց աշխատանքը։ Մարքեթինգի մասին չէին մտածում։ Բոլորովին, հա, եւ հիմա փաստորեն իրենք կանգնեցին մի խնդրի առաջ, երբ որ պետք է ինքնուրույն լուծեին ողոգման հարցերը, արտադրության, շուկայի, չգիտեմ, եւ մի խոսքով տարբեր շղթա կա մի ամբողջ հարցերի, որոնց նախ հմտություններ չունեին, կապեր չունեին եւ այդպես իրանք հետ մնացին ժամանակից։ Ով կարողացավ այդ հմտությունները արագ ձեռք բերել, հիմա գիտեմ համայնքներ, որ ունեն կոոպերատիվներ, ինչ-որ տարբեր փոքրիկ արտադրություններ, գյուղ մթերքի իրականացնում են, բայց այո, հիմնականում մարդիկ հետ մնացին այդ պրոցեսներից եւ հիմա փաստորեն այդպիսի իրավիճակում են, երբ չեն կարողանում լրացնել այդ բացը եւ ուզում են վերադառնալ այդ գործարաններ, եւ պետության խնդիրն է օգնել այդ մարդկանց, որ նրանք նախ հմտություններ ձեռք բերեն, եթե ցանկանում են գործատեղեր ստեղծել, իրենք տնտեսվարողներ լինեն եւ նաեւ հնարավորություն տան այն մարդկանց, ովքեր այդքան ակտիվ չեն, իրենք աշխատատեղեր ունենան։ Ես կարծում եմ, որ եթե պետությունը այդ հնարավորությունը ստեղծի, այդ կարգավորումները ստեղծի, ապա մարդիկ շատ արագ ինքնակազմակերպվեն։ Պետությունը, որը օլիգարխիայի ձեռքն է, պարզասենք, հա, շահագրգռված չէ այդպիսի աշխատատեղեր ստեղծել։ Նա նրանք շահագրգռված են, եթե առևտրային, հա, բանով նայենք, օրինակով նայենք, նրանք շահագրգռված են եւս մի սուպերմարկետ ստեղծել, որտեղ կա բնականաբար ոչ պատահական սեփականատեր, այլ սեփականատեր, որը կապված է իշխանության հետ եւ կախված է նրանից, եւ այնտեղ գան աշխատեն, ուրեմն մարդիկ վարձու բանվորվեն։ Եւ պետությունը, որքան հասկանում եմ, խոչընդոտում է այդ, որ բացի սուպերմարկետից լինեն նաեւ փոքր կրպակներ, որտեղ մարդիկ իրենց գլուխը կպահեն։ Այդպես է։ Այո, այդպես է, եւ ցավոք սրտի նույնիսկ այն մարդիկ, ովքեր ունեն ֆինանսական ռեսուրսներ, նրանք լուրջ բիզնես ներդրումներ չեն անում, նրանք կառուցում են ռեստորան, ամենաշատը ռեստորանային համալիր, որը ունենում են ինչ-որ կցակառույցներ, տարբեր ծառայություններ մատուցելու համար, կամ իրենց գումարը ներդնում են հանքարդյունաբերության մեջ, որ ինչը նույնպես շատ հեշտ հողը փորում են, այնտեղ մետաղները առանձնացնում եւ վաճառում, այսինքն այդ գումարները չեն ներդրվում երկարաժամկետ բիզնես ծրագրերի մեջ, որը կարող է կապված լինել առողջապահության, կրթության, գյուղատնտեսության մեջ, եւ այո, այս պարագայում մարդկանց մնում է մյուսներին, ովքեր չունեն այդ ֆինանսական հնարավորությունները եւ նաեւ գուցե չունեն հավատ, որ իրենց մեծ գումարները ներդնեն շատ ավելի հեռանկարային բիզնես ծրագրերի մեջ, ստիպված են ներգրավել այդպիսի ծառայությունների մեջ եւ իհարկե շատ քիչ վարձատրությամբ աշխատել։ Այո, ոչ մեկ հետաքրքրված չի այդ մարդկանցից, ոչ մեկ հետաքրքրված չի երկարաժամկետ բիզնես ծրագրեր իրականացնել, եւ գուցե նաեւ չունի ինտելեկտուալ
Կարողություններ այդ աշխատանքը նախաձեռնելու, որովհետև դա ենթադրում է շատ երկար պլանավորում, միջազգային շուկայի պատկերացում և շատ հեշտ է ռեստորան կառուցել և շատ արագ հետ ստանալ ներդրված գումարը։ Պետությունը ինչ պետք է անի, որպեսզի ստեղծվեն այդ տեսակի, հա, առաջացնում են մանր բուրժուազիա, հա, այսինքն սեփականատերեր, պետությունը պետք է իջեցնի հարկերը, ազատի հարկերից, ինչպես ոմանք առաջարկում են, ինչ քայլեր պետք է ձեռնարկի պետությունը։ Նախ պետք է ամեն ինչ սկսվի ընտրողից, ընտրողը պետք է ի վերջո որոշի, ով է կայացնելու պետության հետ կապված այդ որոշումները, որովհետև եթե ընտրողը իր ձայնը տալիս է Սամվել Ալեքսանյանին, ապա պետք է մտածի, որ Սամվել Ալեքսանյանը չի ձգտում ազգային ժողովում հայտնվել այդ 30 միլիոն դրամի համար, որը աշխատավարձի համար, որը 5 տարվա պատգամավորի աշխատանքն է, այսինքն այդ դա այն գումարը չէ, որը նրան հետաքրքրում է, կարոտ չի, այսպես բնականաբար, այո, եւ նա այնտեղ ուզում է հայտնվել պատգամավորական անձեռմխելիություն ձեռքբերելու համար, որպեսզի կարողանա տնտեսական գործունեություն ծավալել առանց խոչընդոտների եւ իր ներգրող մթերքի գները տարբեր կերպ Ինքնուրույն կարգավորել, այո, եւ այդ մարդիկ պետք է ինչ որոշեն, թե մյուսները ինչ տնտեսական գործունեության հնարավորություններ են ունենալու, ինքը բացարձակ իր մասին է մտածում եւ իր շրջապատի, այնպես որ ամեն ինչ սկսվելու է ընտրողից, ընտրողը պետք է անի առաջի քայլը եւ հանրային ծառայություն մատուցողները, ասենք օրենսդիր մարմինը եւ գործադիր մարմինը արդեն պետք է անեն հաջորդ քայլերը։ Ես շատ բան հիմա կապում եմ նաև ընտրողի որոշման հետ, ոչ թե հա, պարզ է։ Եվ արդյոք այն համակարգը, որը հիմա ստեղծվել է, այսինքն խորհրդանական համակարգը, նպաստելու է դրան, այլևս չի լինելու մեկ մարդ, որը որոշելու է, եւ այն ամենը դուք որպես ազգային ժողովի պատգամավոր, ես վստահ եմ, որ կդառնաք ավելի շատ կկարողանաք ազդել այդ պետության պետական որոշումների վրա։ Իհարկե ընտրակարգը փոխվել է եւ կառավարման կարգը, հա, 2015 թվականի սահմանադրական փոփոխությունից հետո պետական կառավարման համակարգը փոխվեց եւ մենք հիմա խորհրդարանական հանրապետություն ենք, ինչը նշանակում է, որ ամենակարևոր որոշումները պետության հետ կապված կայացվելու են ազգային ժողովում, իսկ թե ով կլինի ազգային ժողովում մեծամասնություն եւ որոշում կայացնող, արդեն ապրիլի 2-ին ընտրողը պետք է որոշի։ Եվ այդ իմաստով ընտրողը պետք է նաև մտածի, թե ում է տալու իր ձայնը, որովհետև ընտրակարգը այնպիսին է, որ եթե ընտրողը ընտրում է ընտրատարածքում առաջադրված որևէ թեկնածուին, ով զբաղվում է բարեգործությամբ բացասկային ժողովում 5 տարվա, 4 տարվա ընթացքում ոչ մի բառ չի արտասանել, ապա իր ձայնը ավտոմատ տալիս է այն կուսակցությանը, որը առաջադրել է այդ պատգամավորին, որից շատ հաճախ նա դժգոհում է, մեղավոր է համարում իր սոցիալական դժվարությունների համար, հիմա ընտրողը պետք է մտածի, թե ում է տանում ազգային ժողով։ Բայց ձեր հարցը գուցե դա չէր։ Չէ, իմ հարցը հենց դա է, այսինքն չունենալով մեծամասնություն ազգային ժողովում, հնարավոր է այնուամենայնիվ ստիպել, որպեսի այն մասը, որը մեծամասնություն է կազմում, իսկ դա ըստ երևույթին կլինի ՀՀԿ պլյուս ԲՀԿ, տարբեր հարաբերակցություններով դա այդքան էլ կարևոր չի, կարողանա ի նպաստ քաղաքացիների որոշումներ ընդունել։ Ես կարծում եմ, որ նույնիսկ այդ պարագայում կան շատ հնարավորություններ, որ ընդդիմադիր խմբակցությունը կարող է օգտագործել, եթե շատ ակտիվ ներգրավված է քաղաքական գործունեության մեջ, այլ ոչ թե պարզապես միայն դեմ է գործում, որովհետև նա ընդդիմադիր է, պետք է այդպես հանրային պահանջը բավարարի եւ դեմ գործի։ Այո, հնարավորություններ կան, նախ հիմա սոցիալական ցանցերը հնարավորություն են տալիս, որ նույն այդ պատգամավորները շատ ակտիվ տեղեկանան սոցիալական ցանցերի միջոցով մարդկանց տրամադրություններին, հաղորդակից լինեն տարբեր փորձագիտական կարծիքներին եւ ըստ այդ գործեն։
լրատվա միջոցները կարող են շատ ակտիվ օգտագործվել, ի վերջո փողոցում էլ կարող են սկսվել պրոցեսներ եւ մարդիկ վստահ եմ կմասնակցեն, եթե լինի կոնկրետ հանրային շահի պաշտպանության կարիք, նույնիսկ փոքր ընդդիմադիր խմբակցությունը կարող է դա նախաձեռնել եւ ստեղծել այնպիսի քաղաքական իրավիճակ, երբ մեծամասնությունը ի վերջո կզիջի։ Սոցիալական ցանցերի նշանակությունը դուք չեք գերագնահատում, որովհետև ենթադրում եմ, որ նույն Մալացիա շուկայի ուրեմն վաճառականները, եթե մտնում են սոցիալական ցանցեր, ապա ոչ իրենց հարցերը, իրենց քաղաքացիական հարցերի պատասխանները գտնելու։ Ճիշտ է, ես չեմ կարծում, որ այդ մարդիկ շատ ներգրաված են սոցիալական ցանցերում, բայց սոցիալական ցանցերում են մարդիկ, ովքեր ձևավորում են կարծիք, այդ կարծիքը նաև քննարկվում է լրատվամիջոցներում եւ ի վերջո կարող է ազդեցություն ունենալ քաղաքական որոշում կայացնողների վրա եւ ընդդիմադիր եւ իշխանության ներկայացուցիչների վրա, այնպես որ ես կարծում եմ, որ այդ ցանցը պետք է անպայման օգտագործել։ Հարցումները, հա, սոցիոլոգիական հարցումները, որին կարող եք հավատալ կամ չհավատալ, այնուամենայնիվ ցույց են տալիս, որ անձնապես բարձր ռեյտինգներ ունեն, ուրեմն, Գագիկ Ծառուկյանը, Կարեն Կարապետյանը, Տարոն Մարգարյանը եւ Նիկոլ Փաշինյանը, այսինքն՝ միակ մարդը ընդդիմությունից, որը ունի անձնական բարձր ռեյտինգը, որի դրական ռեյտինգը ավելի բարձր է, քան հակառեյտինգը, հա, այսինքն մարդիկ, որոնք նրան չեն համակրում, շատ ավելի քիչ են, դա կօգնի ձեր դաշինքին որոշակի դիրք զբաղեցնել խորհրդարան։ Դա կարող է լինել օգնություն մեզ համար, բայց ես միևնույն է, դա բավարար չեմ համարում, որովհետեւ ես կարծում եմ նորից, որ ընդդիմադիր խմբակցության մեջ գործող պատգամավորները պետք է ամեն մեկը, ասեմ, փորձի իսկապես շատ ակտիվ պատգամավորական աշխատանք անի, որը իրականում շատ բարդ եւ նույնիսկ գուցե ձանձրալի աշխատանք է, որովհետեւ կապված է օրենքների մշակման, առաջարկների ներկայացման հետ, եւ ես ավելի հակված եմ ոչ թե պարզապես այսպես ռեյտինգ ունենալ, հայտնի դառնալ, սիրված դառնալ, այլ իսկապես մասնակցել հանրային ունեցվածքի կառավարման կառավարում ավելի թափանցիկ եւ բաց դարձնելու։ Այնպես որ մենք առանձնապես այնպես չենք ուրախանում ռեյտինգներով կամ հայտնի լինելով կամ մարդիկ այնպես համակրանքով են վերաբերվում, դրական են արձագանքում, որովհետեւ կա շատ, Նիկոլ Փաշինյանը շատ կոնկրետ անուններ է տալիս, շատ ուղիղ է պատասխանում հարցերին եւ մարդիկ զգում են այդ տարբերությունը, բայց ես միևնույն է չեմ համարում բավարար փոփոխությունների համար։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ ելք դաշինքով պատգամավորության թեկնածու առաջադրված Լենա Նազարյանը։ Մենք կհանդիպենք երկուշաբթի օրը, ցտեսություն։